Հայաստանի Հանրապետություն, տարածքը 29,740 քառակուսի կիլոմետր, ծովի մակերևույթից բարձր է 1,800 մետր, բնակչության թիվը 3,210,000 է։ Առանձնահատուկ ֆիզիկա-երկրաբանական պայմանները, լեռնային ռելիեֆն ու կտրուկ մայրցամաքային կլիման նախասահմանել են Հայաստանի տարածքում բնական վտանգների տեսակները, ուժեղ երկրաշարժեր, սողանքներ, փլուզումներ, սելավներ, ջրհեղեղներ և այլն։ Հայաստանում աղետաբտանգ տեղամասերը մեծամասնությամբ բնակավայրերի սահմաններում են կամ դրանց հարակից տարածքներում և կազմում են հանրապետության տարածքի մոտ 45%-ը։ Ամենամյա տարերային աղետները բնակչությանն ու տնտեսությանը ավելի քան 12 միլիարդ դրամի նյութական վնաս են պատճառում։ Լինում են նաև մարդկային զոհեր։ Տարերային աղետներից Հայաստանում առավելագույն վնասը հասցրել են ուժեղ երկրաշարժերը։ Դրանց ավերիչ ուժի մասին հիշատակումները հասնում են մինչև մեր թվարկությունից առաջ 18-ից 15-րդ հազարամյակներ։ Երկրաշարժերը կրկնվելու սովորություն ունեն։ 30-40 տարին մեկ Հայաստանում հնարավոր են 5.5 և ավելի մագնիտուտով երկրաշարժեր։ Անհանգիստ երկրակեղևը բազմիցս Հայաստանի տարբեր բնակավայրերի ավերման պատճառ է դարձել։ Բոլոր 12 մայրաքաղաքներն էլ մասամբ կամ ամբողջությամբ տուժել են երկրաշարժերից։ 1679 թվականի Գառնիի երկրաշարժի ժամանակ այսօրվա Երևանի տարածքում 12 եկեղեցի խոնարհվեց։ Պատկերացրեք մյուս շինությունների վիճակը։ Երկրաշարժը վերջնականապես կործանել է Դվինը, Անին, Արտաշատը, Երվանդաշատը։ Վերջին ավերիչ երկրաշարժը 1988 թվականին էր։ Այն ընդգրկեց Հայաստանի տարածքի մոտ 40%-ը, որտեղ մոտ 1 միլիոն մարդ էր ապրում։ Երկրաշարժից տուժեց 21 քաղաք, 342 գյուղ, 514,000 մարդ մնաց անօթևան, զոհերի թիվը հասավ 25,000-ի։ Մինչ օրս գիտությունը դեռ չի հայտնաբերել այն մեխանիզմը, որով հնարավոր կլիներ կանխատեսել երկրաշարժի օրն ու ժամը։ Ավելին, աշխարհի խոշոր գիտնականներն ըստ բարդության և հասանելիության աստիճանի կազմել են մարդկության համար կարևոր սպասվող հայտնագործությունների ցանկը։ Երկրաշարժերի կարճաժամկետ կանխատեսումն ամենաանհասանելին է, այդ ցանկում վերջինը, կառավարվող ջերմամիջուկային ռեակցիայից հետո։ Երկրաշարժերին դիմագրավելու միակ ճանապարհը դրանց պատրաստ լինելն է։ Հասցրած վնասի չափերով Հայաստանին սպառնացող երկրորդ պատուհասը սողանքն է։ Այն լայն տարածում ունի լեռնային և նախալեռնային գոտիներում։ Սողանքներ հանդիպում են գրեթե բոլոր մարզերում։ 2005 թվականին կատարված հետազոտությունների տվյալներով Հայաստանում տարբեր չափերի ու ակտիվության աստիճանի 3000-ից ավելի սողանք է հայտնաբերվել։ Դրանք ընդգրկում են մոտ 700 քառակուսի կիլոմետր մակերես, 100-ից ավելի բնակավայր, որտեղ ապրում է ավելի քան 400,000 մարդ։ Վերջին տարիներին մասնագետները սողանքների ակտիվության աճ են գրանցել։ Հայաստանում սորացող հողերով հայտնի շատ տեղանքներ կան. Ողջաբերդ, Հաղարծին, Գոշ, Գնիշիկ, Օձուն, Սովետաշեն, Կապան, Դիլիջան։ Հաղարծին գյուղի մոտ, օրինակ, սողանքային գոտու ակտիվացում նկատվեց 1997 թվականից։ Այնքան դժվարությամբ կառուցված Երևանի Ջևան երկաթուղին 200 մետր հատվածով շարքից դուրս եկավ։ Երթևեկության համար անպիտան դարձավ նաև Երևանի Ջևան ավտոմայրուղու Հաղարծինը շրջանցող մասը։ 2006 թվականին կրկին ակտիվացած սողանքը փակել էր Աղստև գետի հունը։ Գետն այլ ճանապարհ չէր գտել, քան իր երկայնքով կառուցած տները մտնել ու ջրի տակ առնել ափերի այգիները։ Երևանից ընդամենը 20 կիլոմետր հեռավորության վրա ողջաբերդն է։ Տեղանքի անվանումը կարծես սողանք բարի հոմանիշը դարձած լինի, իսկ աղետից կարելի էր խուսափել, եթե լանջը չկտրատվեր ու չծանրանար բետոնապատ դարավանդներով։ Այդպես տեղի բնակիչները խախտել են ձնահալոցքների և անձրևային ջրերի բնականոն հոսքը լանջնի վար։ Ներքև ոսելու փոխարեն ջուրը ներծծվում է լանջերի խորքն ու գերխոնավեցնում հողն ու թուլացնում նրա դիմադրողականությունը։ Այսօր արդեն ողջաբերդին մոլորվել է,
Այնտեղ ապրելը կյանքի համար անվտանգ չէ։ Սողանքային երևույթներից հանրապետության սոցիալ-տնտեսական կառույցներին հասցվող միջին տարեկան վնասը կազմում է շուրջ 10 միլիոն ամերիկյան դոլարին համարժեք դրամ։ Հիշեցնենք, որ սողանքն արտակարգ իրավիճակների այն տեսակներից է, որի առաջացումը հնարավոր է կանխել։ Հայաստանին սպառնացող արտակարգ իրավիճակներից առանձնանում են ջրհեղեղները։ Ծովային և օվկիանոսային հեղեղումներից ապահովագրված ենք, բայց փոխարենը ջրհեղեղների պատճառ են դառնում տեղատարապ երկարատև անձրևները, ձնհալը, պատվարների ու ամբարտակների ճեղքվածքները, լուսումները, սողանքները, այլ բնական երևույթները։ Գետերում գարնանային վարարումները սովորաբար սկսում են մարտի երկրորդ կեսից ու շարունակվում մինչև հունիս, երբեմն նույնիսկ հուլիս։ Վարարումների միջին տևողությունը 80-ից 120 օր է։ Հանրապետության տարածքում ձևավորվող տարեկան մոտ 7 միլիոն խորանարդ մետր ջրից 58% հոսում է գարնանային ամիսներին։ Գարնանային հեղեղումների ժամանակ առավելապես ջրածածկման են ենթարկվում և բնակչությանը մեծ վնաս են պատճառում Հրազդան, Ախուրյան, Վեդի, Գավառագետ, Աղստև, Դեբետ գետերի և Ջաջուր, Նարեկ, Սելավատարների ջրավազանների առափնյա բնակավայրերը։ Հայաստանի Հանրապետության տարածքում նյութական մեծ վնասներով ու ավերածություններով ջրհեղեղները հազվադեպ չեն։ Մասնավորապես հսկայական ավերածություններ են առաջացրել 1956 թվականի օգոստոսին տեղացած հորդ անձրևի հետևանքով ողջի և գեղի գետերի վարարումների ջրհեղեղները։ Գարնանային հորդացումների, ջրածածկումների վտանգը կանխել, հետևանքները նվազեցնել հնարավոր է, եթե ժամանակին մաքրվում են հեղեղատարները, գետերի հուները մաքրված են շինարարական և կենցաղային աղբից, գետերի հողապատնեշները ամրացված են։ Անհրաժեշտ է ուշադրությունը բևեռել նաև դրենաժային ջրանցքների մաքրման վրա, առավել վտանգավոր տեղամասերում կառուցել պաշտպանական պատեր, ամրացնել ջրառների մատույցներ, իսկ առավել հեղեղավտանգ գոտիներում տեղակայված տնտեսությունների բնակիչներին իրազեկել հնարավոր վտանգի մասին։ Հայաստանին սպառնացող ջրաբանական վտանգավոր երևույթներից են սելավները։ Ջրից և բեկորային ապարների խառնուրդից կազմված սրընթացոսկը հիմնականում առաջանում է լեռնային գետերի ավազաններում ուժգին անձրևների կամ ձյան արագ հալման հետևանքով։ Սելավներից տուժում է հանրապետության տարածքի ավելի քան 30%։ Բնակչությանն ու սոցիալ-տնտեսական համակարգին հասցված վնասը տարեկան կազմում է մոտ 2 միլիարդ դրամ։ Սելավները մեծապես սպառնում են Երևան, Ալավերդի, Կապան քաղաքներին ու դրանց շրջակա տարածքներին։ Հայաստանն աշխարհում համարվում է կարկտավտանգ տարածքներից մեկը։ Կարկուտը հանրապետության տարածքը գրոհում է տարվա մեջ միջինը 80-ից 90 օր։ Տեղումների այս տեսակը գրանցվում է հիմնականում մայիս, հունիս և հուլիս ամիսներին։ Համեմատաբար ուժեղ կարկտահարություններ են լինում Շիրակի, Լոռու, Տաուշի, Արագածոտնի, Կոտայքի մարզերում, Արմավիրի, Արարատի, Վայոցձորի, Սյունիքի և Գեղարքունիքի մարզերում այն համեմատաբար թույլ դրսևորում ունենում։ Կարկտահարության դեմ պայքարը Հայաստանում սկսել են 1964 թվականից, երբ ձևավորվել է հակակարկտային ծառայությունը։ Կարկտի դեմ պայքարում էին հանրապետության վարչական շրջանների մոտ 1 միլիոն հեկտար տարածքի վրա։ Այդ ընթացքում կարկտից վնասված տարածքները տարեկան նվազել էին միջինը 20 անգամ։ 1992 թվականից մինչև 2006 թվականը կարկտաբեր ամպերի համար Հայաստանը դարձավ ազատ գոտի։ Հակակարկտային ծառայության չգործելու հետևանքով գյուղատնտեսությունը տարեկան 15-ից 20 միլիարդ դրամի վնաս էր կրում։ 2006 թվականին Արագածոտնի, 2007 թվականին Արմավիրի մարզերում կառուցվեցին հակակարկտային համակարգեր։ Յուրաքանչյուր մարզում կարկտահարությունից դրանք պաշտպանում են 12 հեկտար տարածք։ Եթե աշունն ու ձմեռն ուղեկցվում են անբավարար տեղումներով, օդի և հողի խոնավության սակավությամբ, ապա սա ահազանգ է, որ հաջորդ տարի կարող է վրա հասնել երաշտը։ Հայաստանում աննախադեպ երաշտ էր 2000 թվականի ամռանը։ Երաշտն անտառային հրդեհների, մարդկանց շրջանում վարակիչ հիվանդությունների, կենդանիների հիվանդանալու, մշակաբույսերի ոչնչանալու վտանգ է ստեղծում։ Հայաստանին սպառնացող բնական աղետներից են նաև կայծակը, գրունտային ջրերը, տեղատարապ անձրևները, հողերի աղակալումը, ուժեղ քամիները, փոթորիկները, վերջերս հանդիպում են նաև պտտահողմեր։ Միայն 2005 թվականին Հայաստանում տարերային արտակարգ իրավիճակի 251 դեպք է գրանցվել, զոհվել է 2 մարդ, վիրավորվել 2-ը։ 2006 թվականին տարերային արտակարգ իրավիճակի 247 դեպք է գրանցվել, զոհվել է 3 մարդ։
2007 թվականին տարերային արտակարգ իրավիճակի 250-ից ավելի դեպք է գրանցվել։ Զոհվել է 1 մարդ։ Արտակարգ իրավիճակներում լրատվությունը նման է սննդի։ Այն պետք է տրվի ժամանակին և անհրաժեշտ քանակությամբ։ Արտակարգ թե։ Եթե բառացիորեն թարգմանենք «գենդեր» բառը, կստացվի «սեռ»։ Սակայն «գենդեր» հասկացությունը սոս կենսաբանական սեռը չի նշում։ Կենսաբանականն արտացոլում է կնոջն ու տղամարդուն իծնե տրված ու անփոփոխ հատկություն տարբերությունները, իսկ «գենդերը» երկու սեռերի միջև հարաբերությունների համակարգն է, հիմնված նրանց սոցիալական հատկանիշների, դերերի ու վարքագծի վրա։ Գենդերային հավասարությունը կանանց ու տղամարդկանց համար հավասար իրավունքների ու հնարավորությունների որոշումներ կայացնելու գործում հավասար դրաբաշխման ապահովումն է։ Գենդերային հավասարության հիմնական երաշխիքը դառնում է իրավունքների իրականացումը, որը հիմնականում արդեն պետության գործառույթն է, ինչպես որ հրճակելը, այնպես էլ աջակցելը կամ համապատասխան պայմաններ ստեղծելը այդ իրավունքի իրականացման համար։ Գենդերային հավասարության մասին խոսում են դեռ 19-րդ դարից, սակայն որպես մարդու հիմնարար իրավունք այն հռչակվել է 1995 թվականին Պեկինում տեղի ունեցած կանանց համաշխարհային 4-րդ համաժողովում։ Շուրջ 169 երկրներ մասնակից եղան այդ խորհրդաժողովին, որտեղ ընդունվեց համապատասխան գործողությունների ծրագիր, և այն ժամանակ մեր նոր անկախացած երկիրը ևս ընդունեց այդ պլատֆորմը և ստանդնեց պարտավորություններ իր քաղաքականություններում ևս ներառել գենդերային կոմպոնենտը։ Հայաստանում այսօր կանանց գործազրկության թիվը հասնում է 75.5%-ի։ Ըստ պաշտոնական տվյալների, կանայք ավելի երկար են աշխատանք փնտրում, իսկ ընդհանուր աշխատանք փնտրողների 65%-ը կին է, որոնցից 64%-ը աշխատանքը փնտրում է ավելի քան 1 տարի։ Մինչդեռ այդ ցուցանիշները տղամարդկանց համար 35.1% և 33.3% են կազմում։ Թեպետ Հայաստանի սահմանադրությունը կանանց և տղամարդկանց համար հավասար պայմաններ է հաստատում, սակայն կանանց մասնակցության աստիճանը քաղաքական և հասարակական կյանքում շատ ցածր է։ Ըստ 2010 թվականի տվյալների, Հայաստանի խորհրդարանում 131 պատգամավորներից միայն 12-ն է կին, իսկ նախարարներից 2-ը։ Կանանց մասնակցության մակարդակը տեղական իշխանություններում ևս շատ ցածր է։ Գենդերային ուղղվածություն ունեցող առաջին ծրագիրը Հայաստանում սկսվեց իրագործվել 1998 թվականից ու կոչվում էր «Կանանց վիճակի բարելավման և հասարակության մեջ նրանց դերի բարձրացման ազգային ծրագիր»։ Դրան հաջորդեց 2004-2010 թվականների ազգային ծրագիրը նույն անվանմամբ։ Այս տարվա փետրվարին կառավարության կողմից հավանության արժանացավ նոր «Գենդերային հայեցակարգը»։ Տարբեր նախարարություններ, գերատեսչություններ, գործողությունների ծրագիր ներկայացրեցին 2011-2014 թվականին ականների համար։ Հայեցակարգի հիմնական նպատակն է իհարկե ստեղծել համապատասխան միջավայր հավասար հնարավորությունների ապահովման համար։ Ըստ հայեցակարգի, կանանց ու տղամարդկանց բալանսավորված հնարավորություններ ու իրավունքներ ապահովվում են տարբեր ոլորտներում։ Սոցիալ-տնտեսականում գործողություններն ուղղվելու են կանանց գործազրկության նվազեցմանը, փոքր և միջին բիզնեսում նրանց ներգրավվածության մեծացմանը, վարկային որոշակի արտոնյալ պայմաններով ծրագրերի իրականացմանը։ Առողջապահության ոլորտում հիմնականում իրականացվելու են կանանց վերարտադրողական առողջության նուղված ծրագրեր։ Կրթության ոլորտում գենդերային կոմպոնենտը ներառվելու է տարբեր կրթական ծրագրերում և վերապատրաստման դասընթացներում։ Մշակույթի ոլորտում շեշտը դրվելու է կնոջ դերի բարձրացման վրա։ Գենդերային հայեցակարգում այս անգամ ներառվել է նաև արտակարգ իրավիճակների ոլորտը։ Արտակարգ իրավիճակների ոլորտում հարցը բավականին հետաքրքիր է, սա նոր միջոցառումներ են, որոնք ներառվել են մեր ռազմավարական ծրագրերում, բայց նա նաև ունի բավականին այսպես արդարացված մոտեցում, որովհետև իհարկե մենք դեռևս չունենք Հայաստանում նման իրավիճակներում գենդերային այսպես ցուցանիշներ, թե ինչպես են ազդում աղետները կամ արտակարգ իրավիճակները կանանց կամ տղամարդկանց վրա, բայց այստեղ մեզ օգնելու է գալիս համաշխարհային փորձը, ըստ որի ավելի խոցելի են դառնում կանայք երեխաները նման իրավիճակներում։
Երկրները, որոնք անընդհատ ստիպված են դիմակայել տարաբնույթ խոշոր աղետների, բնակչության արդյունավետ պաշտպանության անհրաժեշտությունից ելնելով ուսումնասիրություններ են արել, թե որքանով են տարբերվում տղամարդկանց ու կանանց աղետի ենթարկվելու և դրանից տուժելու ռիսկայնությունը և խոցելիությունը։ Եվ պարզվել է մի հասարակ բան, որ կանայք շատ ավելի քիչ պատրաստ են դիմակայելու աղետներին, և բնական, և մարդու գործունեության առաջ ազդեցության տակ առաջանալու, քան թե տղամարդիկ, ինչու, որտեվ այդ այնպիսի մի սֆերա է, այնպիսի մի բնագավառ է, որտեղ տղամարդիկ շատ ավելի շատ են ներգրաված, անցնում են համապատասխան վերապատրաստում, նրանք եւ թեորիային մեթոդաբանությանն են ծանոթ, եւ պրակտիկ փրկարարական ջոկատներում երևի նկատել եք հիմնականում տղամարդիկ են աղետների ժամանակ, ասենք տարաբնույթ ջրհեղեղ, երկրաշարժ, սողանք, ուժեղ քամի, բոլոր այդ դեպքերում վիճակագրությունը ցույց է տալիս, որ կանայք ավելի շատ են տուժում, քան տղամարդիկ, որովհետև կանայք կանանց հմտությունները, ասենք ցատկելու, վազելու ֆիզիկական կարողությունները ավելի թույլ են, քան տղամարդկանց։ Կանայք շատ ավելի կապված են իրենց տուն ու տեղի, իրենց ընտանիքի, իրենց երեխաների հետ։ Բազմաթիվ աղետներից հետո կադրերն էլ ենք մենք տեսնում, երբ որ հայտնաբերվել են դիակները կանանց երեխաները գրկներին, նույնիսկ ամենադժվար պահին նրանք չեն երբեք չեն լքի իրենց երեխաներին, ծերերին, և այս դեպքում նրանք նույնպես առավել խոցելի են դառնում։ Կանայք հիմնականում տանն են լինում, և հաշվի առնելով այն հանգամանքը, որ հեռուստատեսությամբ շատ քիչ է ինֆորմացիա տրվում աղետների և պաշտպանության վարքականների վերաբերյալ, գիտելիքի պակաս ինստինկտիան բերում է խոցելիության։ Նրա ծանրաբությունը, նա համ աշխատանքի է գնում, նա համ զբաղվում է առևտրով, երեխաներով, դպրոցով և մեծերին է հետևում և այլն, և եթե այդ ընթացքում հանգարց տեղի ունենում ինչ-որ արտակարգ իրավիճակ, ինքը այն մարդն է, որը իր վրա վերցնում է այդ պատասխանատվությունը արտակարգ իրավիճակում ճիշտ վարվելակերպ ունենալու, բացի դրանից իր երեխաներին փրկելու և տան մեծերին փրկելու։ Աշխարհում ավելի շատ են չզարգացած երկրները, քան զարգացած երկրները։ Չզարգացած երկրներում, քանի որ տեխնոլոգիաներ չկան դրված, կանայք մեծ մասամբ զբաղված են տնային աշխատանքներով, և իրենք գտնվում են միշտ փակ տարածքներում, ավելի շատ են կանայք լինում, քան տղամարդիկ, տղամարդիկ դրսում են շատ լինում։ Դրա համար բնականաբար փլատակ բան ինչ-որ տեղի է ունենում, նրանք գտնվում են այդ տարածքում, էլի։ Այսինքն էլեմենտար անվտանգության հարց է։ Մինչև տղամարդը կարողանա հասնի տեխնիկապես թեկուս աշխատանքից կամ ինչ-որ ուրիշ վայրից օգնության, կարող է լինի ուշ։ Դրա համար և ընտանիքի անդամների համար, և կնոջ համար առաջին հերթին դա անհրաժեշտություն է, որ ինքը պատրաստված լինի արտակարգ իրավիճակներին դիմակայելու համար։ Ինչա դրա համար պետք։ Առաջինը, նա պետք է լինի տեղեկացված, որ ինչպիսի արդյունքներ են տալիս, ինչպիսի վտանգներ են սպառնում, ինչպիսի ճիշտ վարվելակերպ պետք է լինի։ Աղետների ժամանակ ու հետո տարբեր են նաև կանանց ու տղամարդկանց կարիքները։ Աղետներին արձագանքելու ու հետևանքները վերացնելու գործում շատ կարևոր է նաև հաշվի առնել այս հանգամանքը, որպեսզի ցուցաբերվող օգնությունը հումանիտար աջակցությունն ավելի նպատակային, տեղին ու արդյունավետ լինեն։ Երևի թե համաձայն եք, չէ, եթե ունենք բավականին առողջ, բայց հղիկին և հիվանդ ծեր տղամարդ, նրանք երկուսն էլ ունեն օգնության կարիք, հա՞, բայց ներևի թե օգնությունը և սանիտարական, և բուժական, և չգիտեմ, հոգեբանական մի գուցե, և նյութական օգնությունը ամբողջը մի քիչ տարբեր փաթեթների մասին ենք մենք հիմա խոսում։ Արտակարգ իրավիճակներից կանանց խոցելիության նվազեցման համար կարևոր քայլեր են նաև իրազեկության մակարդակի բարձրացումն ու պրակտիկ վերապատրաստումները։ Նրանք շատ ավելի մեծ դեր են խաղում երեխաների ձևավորման խնդրում։ Եվ եթե իրենք տիրապետում են հմտությունների արտակարգ իրավիճակներում գործելու, երեխային առաջին հաղորդողը հենց կինն է լինում և մայրը, ոչ թե պետք է իրազեկմամբ ավարտենք մեր խնդիրը կամ շարքային սովորական ուսուցմամբ, այլ այնպիսի հմտությունների տրմամբ, որը կնոջը տա հնարավորություն իր երեխայի մեջ ձևավորելու ապագա քաղաքացի։
կանայք դա անտեսանելի ինչ-որ մի հատված չի ուղակի կանայք, կան մեր կանայք մեկի քույրերն են, մեկի կինն է, մեկի մայրն է, մեկի երեխան է, ճիշտ է, եւ ոչ մեկը իր ընտանիքի անդամներին չի ցանկանա թողի անպաշտպան վիճակում։ Ես ընդհակառակը շատ կողմ կլինեի, որպեսզի այդպիսի դասընթացներ անցկացվեին նույնիսկ հատուկ աղջիկների համար։ Կանայք տղամարդկանցից ավելի լավ են պատկերացնում աղետների ժամանակ իրենց ու երեխաներին սպառնացող վտանգներն ու ռիսկերը, կարիքները։ Հետևապես խոցելիության նվազեցման ուղված որոշումներում և գործընթացներում նրանց մասնակցությունը հույժ կարևոր է։ Այս ոլորտում գենդերային հավասարության ապահովումն ավելի քան անհրաժեշտ նախապայման է։ Հայաստանում արդեն իսկ հասկացել են խնդրի կարևորությունը, ինչն արտահայտվել է աղետների ռիսկերի նվազեցման ազգային պլատֆորմը ձևավորելու գործընթացում։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը, մշակելով աղետների ռիսկի նվազեցման ազգային պլատֆորմը, դնելով այդ պլատֆորմի հիմքերը, այդտեղ ներգրավեց նաև հավասար ուժերով, ներգրավեց նաև կանանց և փորձագետների և տարբեր նախարարություն գերատեսչությունների աշխատակիցների, որոնք նույնպես իրենց ներդրումն ունեցան ազգային պլատֆորմի ձևավորման և նաև այսօր նաև աղետների ռիսկի նվազեցման ազգային ռազմավարության մեջ, որովհետև կնոջ տեղն ու դերը այս ոլորտում դեռ լավագույնս ուսումնասիրված չէ, լավ ուսումնասիրված չեն կնոջ պահանջները այս ոլորտում, և կարիքները, և պահանջները, և նրանց ձայնը նույնպես պիտի ավելի շատ լսելի լինի, քանի որ արտակարգ իրավիճակներում սրվում են բոլոր տեսակի խնդիրները, և նրանց ներգրավումը կբերի աղետների ռիսկի նվազեցման արդյունավետության բարձրացման։ Ապագան մեր գործնեության արտակարգ իրավիճակների նախարարության կապված կլինի հատկապես կառավարման գործընթացների հետ, տեղեկատվական բազաների ստեղծման հետ, աճտեմարանների հետ աշխատելու հետ, քարտեզագրման հետ, գեոինֆորմացիոն համակարգերի կիրառման հետ, համակարգչային տեխնոլոգիաների ներդրման հետ, որտեղ արդեն այս խնդիրը ընդհանրապես որպես խնդիր չկա, որտեղ կին թե տղամարդ բոլորը կարող են նման տեխնոլոգիաներով աշխատել և մեծ արդյունավետությամբ աշխատել։ Կարծում եմ, որ ապագա զարգացումը մեր տարբերությունների կբերի նրան, որ այս հավասարությունը իր տեղը կգտնի։ ՄԱԿ-ի զարգացման ծրագիրն այսօր Հայաստանում իրականացնում է աղետների ռիսկերի նվազեցման ազգային կարողությունների հզորացում ծրագրի երկրորդ փուլը։ Կարևորելով արտակարգ իրավիճակների ոլորտում գենդերային զգայուն քաղաքականության վարումը, ծրագրում ընդգրկվել են միջազգային և տեղական փորձագետներ աղետների ռիսկերի նվազեցման մեջ գենդերային զգայունության ներդրման, որոշումների կայացման գործընթացում կանանց մասնակցության ապահովման, կանանց կարողությունների հզորացման, աղետների դեմ պայքարելու պատրաստվածության և արձագանքման հմտությունների զարգացման նպատակով։ Մենք ձևավորեցինք 20% բաղկացած խումբ հիմնականում արտակարգ իրավիճակների նախարարության և վերջինիս ենթակառույցներից վերցրած մասնագետներից և իրականացրեցինք ուսումնական դասընթաց, որի արդյունքում պատրաստեցինք հրանգիչներ, որոնք հիմա արդեն իսկ ակտիվորեն ներգրաված են գործընթացներում, և պետք է ասեմ, որ և ազգային պլատֆորմի մշակման գործում են ներգրաված եղել, և հետագայում ներգրաված կլինեն ռազմավարության աղետների ռիսկերի նվազեցման ռազմավարության գործընթացում։ Երկրորդ քայլը փաստորեն դա եղավ, և երրորդ ամենակարևոր քայլը այդ ուրեմն ռեսուրսների ներգրավումն էր այն գործընթացներում, զարգացման գործընթացներում և ինստիտուցիոնալ կարողությունների զարգացման գործընթացներում, որը որ հիմա իրականացվում է։ Աշխարհում այսօր չկա որևէ երկիր, նույնիսկ ամենազարգացածը, որ հասած լինի գենդերային կատարյալ հավասարության, բարի գենդերային իդեալական ճկուն քաղաքականություն, սակայն 21-րդ դարում արդեն իսկ պարզ է, որ խնդիրը շատ կարևոր է, հատկապես եթե խոսքը գնում է աղետերին դիմակայելու, դրանց ռիսկերը նվազեցնելու մասին։ Պարզ է նաև այն, որ խնդրի լուծման համար ընդամենը մի բան է հարկավոր՝ համախմբել տղամարդու և կնոջ ուժերը։